300 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Baxter-ի կողմից։ Շնորհակալություն, ողջունում եմ հարգելի Տիկնայք և Պարոնայք, այս անկախության ֆորումին ներկա գտնվող հարգելի հյուրեր, և ընդ որում ուզում եմ ասել, որ անկախությունը դա այն բարձրագույն արժեքն է, որ իր ներքո համախմբում է բոլոր Հայաստանամետ և Հայաստանի Հանրապետության ծիրում գործող ուժերին, անկախ գաղափարական համոզմունքների տարբերությունից և այլ հանգամանքներից։ Ես կարծում եմ, որ մենք մեր օրյա ժամանակահատվածում ապրում ենք բավականին դժվար պատմական օրեր, և այս պատմական օրերը, անգամ եթե զուգահեռներ անցկացնենք, կարող ենք անգամ համեմատել 100 տարի առաջ կատարված իրադարձություններին։ Այսօր մենք վճռական որոշում պետք է կայացնենք, որպեսզի կարողանանք բոլոր առողջ ուժերով և Հայաստանի Հանրապետությունում համախոհ քաղաքացիական հասարակության համախմբմամբ պաշտպանել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը և ժողովրդավարական ապագան։ Գաղտնիք չեմ բացահայտի, որ ժողովրդավարությունը դա այն արժե համակարգը դարձավ, որ փրկողակի նման նետվել է ծովը, որտեղ մենք ջրահեղձ պետք է լինեինք։ Ժողովրդավարությունը դարձավ այն արժեքը, որը հնարավորություն տվեց մեզ վաստակել դիվանագիտական և քաղաքական հովանոց տարածաշրջանում ներգրաված ագրեսիվ ուժերին զսպելու համար։ Սա այն եզակի արժեքն է տարածաշրջանում, որ թե հյուսիս, թե հարավ, թե արևելք, թե արևմուտք չենք գտնի այսօր։ Այս առումով ես համարում եմ, որ թեպետ և մեր նորանկախ պատմության ընթացքում մենք քայլ առ քայլ մեր պետական ներուժի բոլոր բաղադրիչները տանուլ ենք տվել, ժամանակն է, որ քայլ առ քայլ կրկին բոլոր արժեքները և բոլոր հնարավորությունները վերականգնենք։ Անհնարին է աշխարհում հանդես գալ իբրև պետություն, չվաստակելով պայմանագրունակ լինելու համբավ։ Իսկ երբ է պետությունը լինում պայմանագրունակ, երբ է պետությունը կարողանում իր առջև ստանձնած պարտավորությունները վերցնել և պատվով տանել, երբ որ բավարար ներուժ ունի, երբ որ իր սոցիալ մշակութային և ֆիզիկա աշխարհագրական տարածության վրա տարածվում է իր օրենքը և իր պետականաստեղծ տիտղոսակիր ազգի կամքը։ Ես հույս ունեմ, որ այստեղ հնչած բոլոր արդար պահանջները և արդար տեսակետները առայն, որ Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանային անցակետերը պետք է վերահսկվեն բացառապես Հայաստանի Հանրապետության հատուկ ծառայությունների կողմից, համապատասխան ծառայությունների կողմից։ Այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության մեդիա տիրույթում պետք է զտվի տեղեկատվության շարժը, որը օտար պետությունների պատումներն են հանրայնացնում մեր քաղաքացիական հասարակության շրջանակում, պետք է օր առաջ կյանքի կոչվի։ Այն քաղաքական ուղին, որ այսօր որդեգրել է Հայաստանի Հանրապետության իշխանությունը, կապված Հռոմի ստատուտի վավերացման հետ, սրանք հույժ կարևոր և ազգային անվտանգության հետ առնչվող հիմնահարցեր են։ Այն ինչ որ տեղի ունեցավ Արցախում, ես չեմ համարում, որ դա ավարտն է։ Ես համարում եմ, դա մեր պայքարի հաջորդ փուլ տեղափոխվելու հանգամանքն է, որտեղ Արցախի քաղաքացին չի պարտվել։ Արցախի քաղաքացին չցանկացավ ադրբեջանական անձնագրեր ստանալ և ցեղասպանվել տեսակը փրկելով շարունակելու է վտարանդի կարգավիճակով իր արդար պայքարը Հայաստանի Հանրապետության ծիրում։ Արցախի քաղաքացու արժեքները ուրացվել են։ Եվ ես կրկին ուզում եմ ասել, որ չկա մի քաղաքական պաշտոն և չկա մի լեգիտիմության չափաբաժին, որ կարողանա կասկածի տակ դնել համազգային հանրաքվեի արդյունքները։ Սա շատ կարևոր է, որ մենք ֆիքսենք։ Այս ինտեգրացիոն գործընթացը, որ փորձում էին նրանք կատարել, դա ցեղասպանության քաղաքականությունն էր, որ պարտադրվում էր հայ ժողովրդին։ Ես հույս եմ հայտնում, որ այս գաղափարի շուրջ, անկախության պաշտպանության սատարման շուրջ կհամախմբվեն բոլորը և կկարողանանք մենք Հայաստանի Հանրապետությանը պատուհասած բոլոր մարտահրավերները հավասարարժեք պատասխանել և ի վերջո վաստակել այն բաղձալի անկախությունը, որ մենք տարիներ շարունակ բազում սերունդներ պայքարել ենք դրա համար։ Շնորհակալություն։